Այգիր նյուզի ուղիղ եթերում ենք, ես պիտի խնդրեմ, որ նախ ներկայանաք, գիտեմ, որ դուք միացել եք բամբեկլերենի նստացույցին։ Ես առաջի օրվանից միացել եմ նստացույցին, որովհետև ունեմ Արցախում շատ ընկերներ, հարազատներ, զոհված ընկերների ընտանիքներ, ովքեր այս պահին ծայրահեղ ծանր վիճակում են գտնվում, որովհետև չկար գազ, հա հիմա ստացանք տեղեկություններ, որ գազը վերականգնել են, բայց դե մենք գործ ունենք թուրքի հետ, ով կարա մեկ ժամ հետո նույն բանը անի, և ճանապարհի հատվածում, և գազի հետ կապված, դրա համար մեզ ՄԱԿ-ից պետք են երկարաժամկետ երաշխիքներ և անվտանգության և նման բաներից խուսափելու համար։ Դուք ունեք տեղեկություններ, ինչպես են մարդիկ, ինչի անհրաժեշտություն կա այս պահին, որովհետև արդեն մի քանի օր է փակ է, միգուցե սննդամթերքի կամ առաջին անհրաժեշտության ինչ-որ իրերի, ինչի անհրաժեշտություն։ Ըստ տեղեկությունների կամ անկական կերի անհրաժեշտություն, երևի մի քիչ դեղորայքային անհրաժեշտություն, եթե սենց գնա արդեն ցավազրկողների, ունենք շատ բաներ կա, որ անհրաժեշտություն կա, առաջի անհրաժեշտության իրերի անհրաժեշտություն կա, չգիտեմ, հիմա եթե սեն շարունակվի, դա նույնիսկ կավելանան են անհրաժեշտությունները։ Տեսեք, այսօր ըստ էության վերականգնվել է գազամատակարարումը, մենք գիտենք, որ 3 միետ միջանկյան միջոց կիրառելու հետ կապված որոշում էր կայացրել, մինչև 2-7-ի նախատեսվում է, որ հավանականություն կա, որ կբացվի, լավատեսական կանխատեսումներ ունեք, նաև այսօր պետնախարարն էր նշել, Ռուբեն Վարդանյանն էր նշել, որ հնարավոր է այսօր բացվի, դուք ինչ եք մտածում։ Ես մտածում եմ պայքարի արդյունքում, այսինքն ոչ մենակ նման պայքարի, այլ մենք միշտ պետք է պայքարենք, մենք պետք է ապրեցնենք Արցախը, այսինքն ժողովուրդը պետք է գնա, ապրի, ինչքան շատ լինենք, այնքան հեշտ կլինի այս ամենի դեմ պայքարելը։ Մենք պետք է պայմաններ ստեղծենք Արցախում, յուրաքանչյուրս մեր գործով պետք է նպաստենք, որպեսզի նրանք չկարողանան նման բաներ անեն։ Հա, ճանապարհները կբացվի, գազը կդզվի, բայց դա չի նշանակում, որ դա միշտ է լինելու։ Ամեն անգամ փակելու են, ինչ որ մի բան ուզեն ու ասեն սենց է, բայց մենք պետք է գտնենք լուրջ երաշխիքներ աշխարից, մեր ժողովրդից, հայերից, բոլորից պետք է գտնենք, յուր հասնենք նրան, որ ունենանք լուրջ երաշխիքներ, որ չի կրկնվելու։ Մենք ունենք այնտեղ մոտ 30,000 երեխաներ, աշխարը պետք է մտածի, 120,000 հայ, լավ, հայ չեն, ով ինչ ազգ կապ չունի, աշխարի համար հայը կարող է բան չի, բայց ինչ ազգ կապ չունի, ժողովուրդ են, մարդ են, սա կոչվում է գենոցիդ։ Դուք ինչպես եք տեսնում այդ երաշխիքները, ինչ գործիքակազմ կարող է լինել այդ երաշխիքների համար։ Ես որպես այդքան շատ չեմ կարող ասեմ, որովհետև այդ մեծ բարձր բաներ չեմ հասկանում այդքան, բայց ինձ թվում է ՄԱԿ-ը համաշխարհային ինչ որ երաշխիքներ տալու համար պետք է հրավիրի անվտանգության խորհրդի նիստ ու կամ մանդատ տան ռուսներին, որ այս դեպքերում կանան, կամ իրանք ինչ որ զորքեր, ինչ որ նման տիպի բաներ, որովհետև այդ հայերի հետ այդքան չեն խաղում, չի կարելի, մենք կապ չունենք, այս մեր գործողությունը կապ չունի, ոչ կառավարական ինչ որ ստորագրություններ, մենք ոչ բան այդ կապ չունենք, մենք եկել ենք ստեղ պայքարենք, մեր երեխեքը այնտեղ մրսում են, մեր խնդիրը մեր երեխեքն են, մեր ծնողներն են, որ այնտեղ են, մեր ազգն է, որ կոտորվում է այնտեղ։